Արդեն երրորդ օրն է Ստեփանակերտ Գորիս միջպետական ճանապարհը շարունակում է երկկողմանի փակ մնալ։ Ստեղծված իրավիճակով պայմանավորված Հայաստանից Արցախ եկող քաղաքացիները, այդ թվում երեխաներ, գիշերել են Գորիսում, Շուշիի շրջանի Լիսագոր համայնքում։ Սա ամենը չէ։ Ադրբեջանը դադարեցրել է նաև Արցախի գազամատակարարումը։ Արցախում գազով ջեռուցվող կրթական հաստատություններն անորոշ ժամանակով փակվել են։ Արցախից հայտնում են, սկսել են խնայողաբար օգտագործել առաջին անհրաժեշտության պարագաները։ Կառավարությունը քայլեր է ձեռնարկում ասելու խնայողության ռեժիմն, այսինքն օտակա ժամերին կամ նույնիսկ օրերին, եթե դեկտուրը վերականգնելու իրական հերանկար չեն տեսնում։ Արցախի նախկին պատգամավոր Վահրամ Աթանեսյանի խոսքով, չնայած ստեղծված իրավիճակին, արցախցիները շարունակում են իրենց առօրյա կյանքով ապրել։ Սովորական մարդիկ գնում են աշխատանքի, գալիս են, այն դպրոցները, որ ջերուսում են, գործում են, բուժ հաստատությունները գործում են։ Ստեղծված իրավիճակի առնչությամբ հայտարարություններով են հանդես եկել ինչպես Արցախի ու Հայաստանի իշխանությունները, այնպես էլ միջազգային կառույցները։ Հայաստանի նախագահ Վահագն Խաչատուրյան իր Թվիտերյան միկրոբլոգում ընդգծել է, որ հերթական մարտահրավերի երրորդ օրը գոյաբանական վտանգի առջև կանգնած Արցախի ժողովրդի համար միջազգային հանրության հրատապ և նպատակային արձագանքը պարտադիր է։ Իսկ Հայաստանի հատուկ հանձնարարություններով դեսպան Էդմոն Մարուկյանը նկատել է, թե Ադրբեջանը հերթական անգամ ապացուցում է, որ Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքներն ու անվտանգությունը երաշխավորված չեն։ Ադրբեջանը շարունակ պնդում է, որ Լեռնային Ղարաբաղի հայերի բոլոր իրավունքներն ու անվտանգությունը երաշխավորված են։ Մինչդեռ երրորդ օրն է Լաչինի միջանց կարգելա փակված է, դադարեցվել է գազամատակարարումը, Լեռնային Ղարաբաղում ստեղծելով աղետալի վիճակ։ Ադրբեջանն այս քայլով կրակում է իր ոտքին և ապացուցում աշխարհին, որ հավաստիացումները պարզապես խոսքեր են։ Արցախի առողջապահության նախարարության ենթակայության տակ գործող բուժհաստատություններում ժամանակավորապես դադարեցվել են պլանային վիրահատությունները։ Արցախի առողջապահության նախարարությունը ձեռնարկում է հնարավոր բոլոր միջոցները ստեղծված իրավիճակը պատշաճ կերպով հաղթահարելու համար։ Բուժհաստատություններում ներկա պահին առաջին բուժօգնության համար անհրաժեշտ դեղերի և բժշկական պարագաների պակաս չկա։ Այս պահին Արցախի Հանրապետական Բժշկական Կենտրոնում 11 բուժարող ռեանիմացիոն բաժանմունքում է, որից 2-ը գտնվում են ծայրահեղ ծանր վիճակում։ Կան բժշկական հաստատություններ, որոնք ջեռուցվում են դիզվառելիքով, բայց կան նաև բուժհաստատություններ, որտեղ գազամատակարարման արգելափակման հետևանքով ջեռուցումը իրականացվում է էլեկտրատաքացուցիչներով։ Ստեղծված իրավիճակով պայմանավորված Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանն էլ դիմել է առողջապահության համաշխարհային կազմակերպությանը։ Ակնկալելով կազմակերպության բարձրաստիճան պաշտոնյաների արագ արձագանքը, Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքը փակելու հետևանքով Արցախում հասունացող հումանիտար աղետին։ Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքը փակելու հետևանքով Արցախի հայերը բախվում են առողջապահական ճգնաժամի։ Առողջապահական հրատապ կարիքներ ունեցող մարդկանց չեն կարողանում տեղափոխել Երևան։ Դեղորայքի և հումանիտար աջակցության մատակարարումը բնակչությանը անհնար է դարձել։ Լեռնային Ղարաբաղի խաղաղ բնակչության թիրախավորումն անընդունելի է, հայտնել է ԱՄՆ պետքարտուղարության խոսնակ Նետ Փրայսը։ Նա նաև շեշտել է, որ Լաչինի միջանցքի փակումը կարող է լուրջ հումանիտար հետևանքներ ունենալ։ Ես ուզում եմ հստակ ասել, որ ցանկացած աշխատանքի խափանում, իսկ մենք տեսել ենք էներգետիկ ենթակառուցվածքների աշխատանքի խափանումների մասին հաղորդումներ, կարող է հանգեցնել հումանիտար ճգնաժամի, հատկապես զմերային ամիսներին։ Եթե դա միտումնավոր է, ապա անընդունելի է Լեռնային Ղարաբաղի խաղաղ բնակչության թիրախավորումը։ Price-ը հիշեցրել է Twitter-ում հրապարակած իր հայտարարությունը, որով Ամերիկայի Միացյալ Նահանգները Ադրբեջանի կառավարությանը կոչ էր անում վերականգնել ազատ տեղաշարժը Լաչինի միջանցքով, շեշտելով, որ առաջ գնալու ճանապարհը բանակցություններն են։ Եվրամիությունը ևս Ադրբեջանի իշխանություններին կոչ է արել ապահովել Լաչինի միջանցքով տեղաշարժի ազատությունն ու անվտանգությունը, համաձայն 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության, հավելելով, ազատ տեղաշարժի սահմանափակումները զգալի անհանգստություն են պատճառում տեղի բնակչությանը և առաջացնում հումանիտար մտահոգություններ։ Ֆրանսիան նույնպես կոչ է արել վերականգնել Լաչինի միջանցքով երթևեկությունն առանց նախապայմանների։ Այս մասին ասված է Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարության տարածած հայտարարության մեջ։ Փարիզում նաև հիշեցրել են 2020 թվականի նոյեմբերի 9-ին ընդունված եռակողմ հայտարարության դրույթների պահպանման անհրաժեշտության մասին և այն, որ Ադրբեջանը պարտավորվել է երաշխավորել Լաչինի միջանցքով երկու ուղղությամբ մարդկանց, տրանսպորտի և բեռների ազատ տեղաշարժը։ Աննա Ղազարյան, Ֆրինյուս, Ազատ լուրեր։